Մեծամոր համայնքի բնակիչ Վիլեն Սարգսյանի հերոսությամբ այսօր հպարտանում են բոլորը։ Հրամանատարն անձամբ է հիվանդանոցի զանգարել Վիլեն Սարգսյանի հորը և շնորհակալություն հայտնել, որ հերոս որդի է մեծացրել։ Իսկ ինչ արել ժամկետային զինծառայող Վիլեն Սարգսյանը։ Ադրբեջանցի 5 դիվերսանտ մահացու կրակ են վարել ժամկետային զինծառայող Վիլեն Սարգսյանի հրամանատարի ուղղությամբ։ Մեր հերոսը մենակ չթողնելով հրամանատարին իր ձեռքի զենքով խոցել է դիվերսանտներին, որից 5-ն էլ տեղում մահացել են։ Դրանից հետո Վիլենը մեքենայով հրամանատարին տեղափոխել է հոսպիտալ։ Հրամանատարը ողջ է, իսկ Վիլենը չնայած վիրավորվել է, սակայն այսօր գտնվում է ռազմաճակատում։ Վիլենի երազանքների նրա հերոսական կերպարի մասին զրուցել ենք քրոջ Կալա Սարգսյանի հետ։ Վիլենը դեռ փոքրուց շատ ակտիվ ու շատ հարաճույքի երեխա է եղել։ Անգամ դպրոցում հիմա բոլորը իրեն ասում են, որ շատ չար ու աշխույժ երեխա է, ու ոնց են էս ամեն ինչին իրոք չեն հավատում։ Իմ համար հիմա դժվար է շատ սենց խոսել ու պատմել։ Դպրոցում ակտիվ է եղել, շատ ճիշտ է, լավ չի սովորել բավականին, բայց իր համեստության ու իր խելքի առումով իրեն շատ են սիրել։ Ինչքան ժամանակ է ծառայում էր Վիլենը? Տարի 2-3 ամսվա ծառայող է, արդեն հասցրել էր բոլորի կողմից սիրվել հրամանատարների, ունենք նաև շնորհակալագիր հրամանատարի կողմից, այո, որպես լավ զինվոր, սերժանտ էր, վերջերս էր սերժանտի կոչումը ստացել, ու շատ սիրով էր գնում բանակ, մենք շատ ծանր տարանք էր փաստը, որ ինքը պիտի բանակ գնա, բայց ինքը բոլորի սենց ասես դուխ էր տալիս, որ բա տղայեմ, բա պիտի ծառայեմ, բա իր մարդքն է այդ ամեն ինչը։ Վերջի անգամ խոսել ենք մարտերը սկսվելուց 2 օր հետո, իսկ լուրը իմացել ենք հենց հրամանատարից, ում կյանքը փրկել էր, ինքն էլ էսպես ծանոթից ծանոթ գտել էր պապայիս համարը ու զանգեր շնորհակալություն էր հայտնում, մենք ինքը իսկ մեծ ոչ մի բան չէր ասել ինքը։ Նպատակներից մեկը սեփական ավտոմեքենայի սերվիս ունենալն էր, որովհետև իրոք բոլորը իրեն ստեղ չար ու սենց աշխուժ երեխա գիտեն, ավտոն շատ արագ էր քշում ու բոլորը մենք ամեն օր զանգ էինք ստանում, որ տեսակ ոնց քշես, տեսակ ինչ արեց, մի բան կլինի, մի բան սեն, ու ահավոր էր այդ ամեն ինչը։ Իսկ հիմա բոլորը խոսում են, որ այդ արագությունը փրկեց ու իրոք փրկեց թե իր, թե հրամանատարի կյանքը, որովհետև վտանգված էր այդ ժամանակ ոչ միայն հրամանատարի, այլ նաև իր կյանքը, եթե մի փոքր սենց մանրամասն եմ ամեն ինչ։ Մեր համար շատ դժվար է, ինչ մարտերը սկսվել է, ես մեկ հայրիկիս եմ հանգստացնում, մեկ մայրիկիս, լավ ալինելու զանգելու է, ու եթե զանգը մի փոքր ուշանում է, մեր տանում է խուճապա, ահավոր խուճապա, իսկ հայրիկիս մոտ հպարտությունն ու հուզմունքը խառնվել էր իրար, իրոք գործ աշխատանքի է եղել, որ զանգել է հրամանատարը, ու սենց լացակումած խառը, այդպես լացած աչքերով տուն էր եկել, շատ անբացատրելի էր այդ պահը։ Այդ ժամանակ թևից է վիրավորվել, երբ որ փրկել է, բայց հոսպիտալ չի պարկել, ուղղակի չենք ուզել այդքան մանրամասներն ասենք, հիմա թևից վիրավոր է, բայց լավ է, մարտի դաշտում է, վերջի սենց ասած երևի 3 մի րոպեով զանգել ու վսյո։ Ես այսօր եմ տեղեկացել, կուրսեցիս էլ եմ մահացել ռազմիդաշտում, ես իրոք սենց չեմ, չգիտեմ ինչ ասեմ, շնորհակալ եմ իրանց, հպարտ եմ իրանցով, բոլոր ընդեղ, բացի Վիլենից, բոլորը իմ եղբայրներն են, ու ես այսօր գլուխս բարձր, մենք բոլորս, մեր հայ ազգը գլուխներս բարձր հպարտանում ենք իրենցով, ուժեղ լինեն, մենք բոլորս իրենց կողքին ենք, մեր աղոթքները իրենց հետ են։